Ay. Kıspesi. Kıspesi pankekli. Ay. To aymart. To tokone kelinge şamile. Kıspesi pankekli. Kanya kamısı bir set under papirosi çukı çem tane de mitsa heli spesel pankekli. Uff. Ay nabucan. Kele dosu çıxı. Hazan etse. Kele, kele dosu işkal. Heli pazesdi işkal. Kuzes çıxı. Kıspesel pankekli ayta. Martel terahti meç çıxı. Vov et des pankesi. Vov. Etkan el markatsi meç urkezi terahtanin. Kavaş. Nabu. Kırna padayı külütsürüt valdes hazlı kezi terahtiz radenere. Çidem. Kele, kele duz sakı. Tuse, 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 tuse. Şan hodek zene fenay. Mesel ayrandak papirosu kaşes martı. Şpılzan geli. Gişire yagı hırra, yagı zıhı. Aman de. Kanik. Besor kuruz, kapatın çakır bakalım. İnceği. Kırlaçın sumu se parçası. Lizus çort zaftes. Şakarası. Es kırna padayı. Elek ekes batzen kene. Siloh mayragan sirtes zen kuda. Ertam stukem. Արդեն չի այդպես կսվե։ Չի էլ լվացվե պարգելը։ Չի չի լվացվեն որ է պարգել։ Եվ արջան։ Իմ վիստիբուլ առաբարան դեպճացը։ Կուգտը պետի դաբարան։ Եկուց բուլո են կսեմ թե տանլ վրա գիրկա։ 50,000 պոգեմգը Et kino etrafı ses patlak. Et hangi çekene olsun? Kezani çey patmum amcan. Sasa zermasiner patmum tekince. Ah çikcan. Kezi kani hangamı semur hars. Ne kiç parkeşt kerni. Kezi vov hostu. Hangi meç medar? Kainçe mamali peskaşes veres. Hı? Puşkiraz. Ոչ հրիպես։ Նոմ, բայց... Դեմի հարյուն մի ճակ է։ Հելիք չէ ամբողջ որը կամբինացիով կվրվրա։ Հելիս, հա, հելի բան է, մեջ կտարձրեց։ Սոսիս էլ ազգիս պես տարձել է մեպուր։ Հանումաշ է, հանաշ է, տարձել է ծծած չուպաչումս։ Ah çıga, ah bor yegeni bacanağı geri mozin ehmiz. Serege hokin kude, gişeri misa. Babı çatşu. Kaydırın çez askına, di kezi kuze sebane, ortanere iran bana, anogna şarandır. Can mozi can. Ben şarjı dursan isen ya kez. Kit biligam. Hele norun skse, sozcan. Kezi isen. Հառավոտ նի ծիրիգուն, ես հեղջտեղ են կովրակը պան է, կաշխատ է, կտանջումի, իս դու էլ անուշճան հա անուշճան, աղջիկճան հա աղջիկճան, անուշճան հա ինչ։ Մամիս մի ջղայնացա սենյակիս դուր սարի։ Գեցի սոշճան, օրջսեմ գճակ է, գեցի, ես պայեմ, մեն ձծնեմ, որ դու սպես կշես, հա, բզդիկ վաղտը
Են կանգսիր ենձի, կու կարս պես ոտկերուսքի պատտվերք սեր մամ, կեզ են կանգսիր եմ ես, կուզեմ կեզ էտ ամուստանան, ես ուղտ խմտանք եմ, ուշտ ենս կանդիր! Ես էր կես չեն լսում մամ! Եսիք սանլու գեմ երի խայվի Մենց կնիկ ես սորկա, հեկու չկա, ճնսումս բարձր, շակյանս բարձր, կա չիս մի, կան մի կոմ եք էր աչկանք։ Մա վերջացույս մի ներվանացրու, ուզում ես կատաղեմ դուրս արստեղից։ Ենչի, խանգարեմ գա, հա։ Հա։ Երանի ընձել, հորը թե ժամանակին խանգարեն, կեզի պես հիշու ձակ չծաների։ Անուշյան կներես։ Սախ դուն ես մեղավոշ, հա, նաբուտղա։ Պզդի վաղտոշ, էրեխանցը կզարգ է, կծեծ է, կսեր, չէ մի ճան, էրեխանցը մի զարգ է, ընձի զարգ է, այոշ, կեզի չէ զարգ է, իրան զարգ է, հմի չէ են դստի կալ խուս։ Կացեն ան այդղա, ձեն ան է, պաշպան Այդ գալալ գվար, հա, ձերը, գվար, կայս նգար նուր անի, նաբուր, դուրս եմ տարե մրսավը մի, քորնամ ես, նաբուրս նաբուները մրսան, դեցի, նաբուր, նաբուր ճնար, արի նաբուր, արի, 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 Հապա, աչէ, դարը մեր կուտիկի նմանը դարը, մրսել է նաբուս, ամանամանամ, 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 ես անդեր պարստը չինգավ, ամանամանամ, արի նաբուջը նարի, արի, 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 ուվ, էլ մի խեջծի, մեկ է մեղավոր ես, հենց որ ես կուզեի, իմ պարկեշտ աստիարագությունը էրեխանցը փոխանցեի, կամ պարկեշտ մերը տուզկու կարտեմս, կամ էլ կիշտ կուրըտ։ Հանգարծ էրեխանցը չի զարգեսվա ինչը կեղնի։ Դե տույ մի կալխուրն աստին։ Յա, մուսաս է գավ։ Լավ, կեցի մի կիշտ գրեմ։ Աշուն է, անձրև, տերևներ, անձրևին դողում են դանդախ, բախ, միապաղախ, անձրև ու անձրև, ջեմիկի աչքերից, Հապում են մեր կև, պարս կսկացվի էլի, պսես ես էլ կզգան պես, կաջեմ այս պնագավարում, աջեմ գորեցոր, շատ լավ ստացվեց, կուցել թարսի պես ենք անգործ, որ իմ, ուվ, Ես անդել պարձ ուրան է, ստեղ են դրել, հավնաբուտաղը, կեզի ես որ հեջ մի պարիկիշերը չի հասնի, հեջ, կնե, կնե, ընտելա վիա, եկսեմ հելուկ մնանդա, հելի լիխի կնա, ճնամոտ է, ճացը,
Babam? Bart, edin çift bez kısmı. Վախից օրգանիզմս քաղցրացավ։ Ահա գնամ շաքարի բժշկի մոտ։ Իստեղ ես քաղցրիկս։ Հիմա գալիս եմ։ Ես ինչ սիրու շոր ես հագել։ Չարակ։ Ես ինչ սեն է։ Համարդու ծեն է։ Սոսիկս չէ։ Սոսիկս չէ կեսի։ Բվով է։ Նաբու։ Ձեն կարնիս։ Sen uzun bir hafta ben girer et. Sıkma be. Gönül gibi at yoran ol. Gırnafa da e. Anuş et gamar te bere du. Sağın kensere zarpuzun gene. Ha van aşağıcık. Ez kezi mi çoğut skut ham zarpuzunu vol. Geçsi. Geçsi be. Geçsi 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 geçsi. Geçsi. Stella. Ne zaman sen zaman kim? Ben de var ya. Kabak. Nasıl sen canet tunes ha? Şu az kaç zaman uğraşıyor lan bu dünyalık ni kes kapım. Berç. Mama tıxela kara borasım hem. Hele ki hadi sen çam limon. Ուրեմն, հավայ ցերես ինչ մանա յոր, որ դունես ես։ Անուշ ջան, ցավը տան եմ ախր փիսիկս։ Իման բռնումով մտեցի։ Իման բռնումով եմ էլի մտելու որ գնում։ Ջան, անուշի գշադն բռնումով աղջիկը, ես դունը իր համար չէ, ախր մենք հիվան եք տանջվի, ախր թոքախտ է, օչլոդ է, չբեր է, սիկատ չի կրնատա սուրտված կատն ինչ պտի եղնի։ Այ ես որ կատ կուտայի ժամանակի ինչ է, ամբողջ ցեղը կուտեր, հբա, սմետան կզարգեին այդ կատից, են ցուրդ ու մութ տարիներին, հորը ցեղը այդ սմետանով մենձծավ, հբա, ճիշտ ես ասում, մամ, հբա, հպս պես բոյու պուսանը դուր դեղի ցեղավ, տղաջան, այդ կատից ես խմե դորը մարես պես բոյով սոսիկ ճատ, հբա, Գիստուգանդերին տունտրեցի, հա, հլը սորաշը, սորըն չին հապնար, կնիգը մեզ պտեղնի, որ բուրը տգիտ սարգես, տրետ թապերաշ, հբա, այդ վատ, խետը դեղ պարգ է, ինչ կան կուզես պարգ է, չո հասկացեմ, ամա աղջիկ, հետ ուրեմ ես կեզ պիտի հասեմ, Անուշ հետ երբ պարկեմ, երբ կնեմ ու երբ աղտանամ, հա? Ես մենց կնիգ եմ, ավելի պանի մացեմ, համար գիտես, լիալուսնի ժամանակ շատ Ես չեմ գնա, որովհետև դա իմ կողմից ձեզ համար մեծ լավություն կլինի։ Աղջիկ ջան, ես վաղուց էի հասկացել, որ դու աներես ես։ Բայց ես այդ օրը մարդ չեմ եղել։ Ես կողմից չոր տամարդու ձեն կարդին, Սոսիկ ջան, ծեցիմ, դե չայ աղջիկ է կնիկը, աչքը դուսը, դուր ամբորձ տղա է սմի, կրնապատը է մարդ է սմի։ Ես ունեմ տղամարդու ձեն արել, բայց ես թված որ էտ իմ ձենն է։ Անիմ ձեն կարդին շրը։ Այդ վարդի սենյակիցը։ Վարդի սենյակից։ Ինչ կսը, ուրեմն ես, ինչ, կավարդն է ուրեմն, իսկ ես իմ խեղջ հարսին կմեղադրեմ, հա, դու ես հա, անպար կեշտ աղջիկս է, իսկ ես, հայտարակ է հանք, այ մամա ջան, Սոսիկ ջան, ինչ պտի դենք, կելե, ես մի տղամարդ ծույց կուտամիան, կեցի, տղիս պանելու եմ, կեցի մե, կեցի մե, կեցի արի, Հալավ է, տաղջիկը կարող է հիմա միատր սիրահարվել այն չկլինել։ Հա, բրնելակ,
Վարջան Միլացի, խոսքը տալի չեմ ծեցի, մենակ ուժեղ կջղայնանամ իրա վրա, դու ասա ինքը ուրա։ Սոսիկ ջան, դու դո լացին մի համադա, ինքը մի գուլաուր գործ առաջ տարա, ես որ ժամանակին չլայի։ Լավ դուք ճխոշման եք, որով ես 40 տարի ապրեմ, ձեր հետ մի հարկի տակ դուք ինձ կասկացեք անառակության մեջ, հա, հա, ավելի լավ ես գնամ այստեղից դուրս ապրեմ, քան ձեր հետ, հա, հա, ճիշտ եմ կանես Վարդ ջան, ես քո փոխարինին մի վարկյան էլ չէի մնա այսպես վիրավորելուց հետո, բայց քեզ ամեն օր ես վիրավորում են, ոչ մի անգամ շուերը չհավաքեցի, չգնացի։ Վարդ ջան, շուտ շատ սիրում։ Մի լացի մեծ ախր, ես երբեք ես տես լացին ու չեմ տես ես։ Սոսիկ ջան, ես մեկ հետ որ պտի կտնիմ, մեկ հետ որ պտի կտնիմ, կեցի, կեցի, կեցի բանգանգալ, է, ու դեր է, ու դեր է։ Սպես բանգյան։ Սոս, հա, ուր գորավ է դանդեր է, ուր անի է։ Ասեն եմ ման կարողա, սալա կնացել։ Չիտեմ, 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 որ գետնի տագել անձացեղնի չէ, ես գետնի տգից հանել կութամ ու տտոր գլոխը։ Աշեին չխը կոտորվի կուրը, ինչ-որ է տղամարդու ույսին էր մնացել, ինչ-որ մեր է կործեն մեզ կուրա։ Ես իմ սիրտ էր ալացվում, ասում կողա դրան կտնենք մի անգամից Վարդիս հետ ամուսնացնենք էլ։ Սայլուկ, սալ այդ տղամ, հա, կեզի քանի անգամ ասեմ, Վարդիս էլ երեխա է, սիրտը կտակնա, սխալ ընդրություն կենե, համ էլ Վարդիս համար ես պտի տղամարդ ճարեմ, հենե, արդեն Սերոժիս հետ խոսել ենք, մի ընկեր ունի, պաշտյարտնա ենք ծել, ես Ամուսնացնենք, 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 անե, քեզ աշե, քուրոջդ մեղ կարա։ Ինչ է եղե, որ ինձ։ Ինչ, ինչ եղե, կելե, կելե, կելե չանք զալ աշենք, կելե, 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 դու իրան շատ ես սիրում։ Շատ։ Ես ինքը առաջին մարդն ա, որ ինձ գրեց բարև սիրուն ջան։ Ես ինձ ամեն օր սիրուն եմ զգում, դու հասկանում ես։ Հայման չկա, չէ տղա ջան, չկա, չկա, հնձի կտվադիկ չարք է եղեք, գիտես, հա, հնձի տեսավ, վախից գետի նմնավ։ Համենք հենք ես կան ներկվել, մամ։ Հոշ, վախենալու եղին ինք հասկնացք, Բայց այդ կոգնի։ Բայց չի օգնի, չի օգնի։ Բայց ստեղ մի վտանգ էլ կա Սոսիկ ջան, կրնապատայ է չարք էլի ու մնի աղջկաս մեջ։ Ուզում ես գնամ ես դրա բունը կտեմ, մամ։ Գդի Սոսիկ ջան, գդի, գդի դոր բունը, հա, գդի, բայց դիկ շատ վախենալու բանը գիտես, հանկարծ չվախենա Սոսիկ ջան, կուզես ես գտնի մտոր բունը։ Մամ, բա ես էլ որ վատաղին եմ, ես կգտնեմ դրա բունը, ես չեմ վախենում։ Կելի, կելի գտի Սոսիկ ջան, եթե թույլ եղնի Սոսիկ ջան, քո մեջը կմտնի։ Մամ, բայց ուրիշ տարբերակ չկա բաց այդ մտնելուց։ Չէ Սոսիկ ջան, ուրիշ տարբերակ չկա այդ չարկը, Վարդին կգայթակղե։ Սատանանա, կսայում գալդերին, սատանա, դուր, ու միշավին ու պիտի կամ էտ ուրծեցի։ Հետի գել է ճիշտ, ուրեմ են սատանան։ Մամա, Սոսիկ ջան, դունը պտի վրազ աղտարինք։ Ամամ, ես հավես չունեմ ավելանելու, վաղ անուշինք ասեմ, առողտը կմաքրեմ։
Անուշին քսնվակի, հա, Անուշ դե կոնորվակ փոծը, Անուշը ինչ եկել է ես տուն, մի հատ ավելը չի բռնը ձևը, Անուշ ինչ կռնա, այն Անուշ։ Քսես Անուշը, Անուշ դու դեղ հիմա։ Բարդես սենյակում, բայց Անուշ ինչ կապ ունի։ Այդ չարկը Անուշի միջից գել։ Նո, չափ ասացնում ես։ Անուշի միջի պատասխան էներգիան կկուտակվի սպես ու դուս կուտաղ, կելնի սպես կվրա, պտակարովով կվրը կուրնա։ Չի, նոն չի, Անուշի շատ բարի աղջիկա, տենց մի ասա։ Կուրնա մեզ, դու պտետ պաղթին արժաման այդտարը։ Համել Անուշտիկն էլ չի դե դոր մասին, գիտես, հա, չարկ է, կմտի դուս կուգա, կմտի կելնի, կմտի կելնի, պես է։ Լավ, այս պատուաններ բացա, թե չէ ինչ է անելու, հը։ Չէ, ստեղ ինչ-որ մի բան ինչի։ Յա, ես Անուշն ու սոսը քնած չեն, բայց ես գորոց լսեցի, չէ, ինչ-որ մի բան ինչի, դուրել այդքան ծեծեցի, հը։ Ասում եմ կարող է, Ջեմիկը քնած տեղ նա երազում է գորացել, բայց չէ, այդպես էլ չէ, էլի, այդ սոսի գորոցներ եմ լսել ես։ Վարդյան, դե ինքը տենց, այնքը հավոր խանդոտ այս։ Ահա, Ջեմիկը շատ խանդոտ է։ Ու տենց ամեն անգամ։ Լավ, բաբ, վարդս ինչի է լացում, հը։ Սերոր ձեթա, դուք ինչ եք անում ես տեղ։ Ինչ է եղել, միսիկիս բան է եղել։ Միսեք թողել ես տեղ, եթե թողել եք ասեմ, որ էլ չի լինի, տիկին ջեման հաստատ ծախած կլինի։ Իմ միսիկս, Ջեմիկը ծախվել ա։ Ինքը չի ծախվել, ինքը ծախել ա։ Անուշան, իմ Ջեմիկը ինքան բարի կինանա, ոչ մեկին չեր կարող ծախել։ Լսիր, վարդ կարող է քեզ ծախել։ Հա, ինձ ա ծախել։ Լսի, մտածում եմ ես Ջեմիկս երևի խելակարվել ա։ Ջեմի։ Սիկչան, լսես կա, կա ինչ թե չէ, սիկ ձեն, ձեն իրեն չես լսի, անա, Սիկչան, պատրաստվե, եսօր դու պտի քո կյանքիդ առաջի ծխրագործություն ենես, տղամար դառնաս։ Դավայ, հլը, անապես, անապես։ Նան, բայց ոց խպեմ, մի ժեպոյաս։ Լավ, ուրեմ դու մեր վարդի պատպետ խաղա սրիկա, բիա! Սարիսոր, սարիսոր, սպասիք, ես վարդի ետ ինչ գործուն եմ, բարդ դրավարդեղ լացում եմ, սոս, տղած բադու չես ամանչում, հա, պապայի ծեցում ես, հա, կեցին է, կեցին, կարաջ, կասիք մեր Սերոժն է, բա, Սերոժ, դու ստեղ ինչ ես ամ պատուալից ասկանում ես։ Դուն էիր, հա, դուն էիր որ վարդի, ես չեմ դիմանա, կյանք ես փորձություններին, իմ նուղ սիրտը չի դիմանա։ Հեմեկս լխտիկս մի լացի, հա, սիրտս մխկտում է, մի լացի։ Ես էլ կեզ ամար, ես քո Ջեմիկը լխտիկը չեմ, ես ես սորվանիցս հա, Ջեմը վաղիր հագովնա։ Ասեր, ոս զգուշացնեի, հա, ես գորոցներ լսեցի, ասի, տեսնե։ Ուրեմ դու, Սերոժ տղա, ուզում էր մեր ընտանիքի անդամը դառնայիր, այդ քեզ քիչ էր հիմա ֆռռացնում ես, հա՞ մեզ։ Մեր ընտանիքի պատիվը, գետով կսարգես, հա, սոս զարգի է դոր, զարգը։ Ախր հանգստացի, մի անհանգստանա, այս ժամին բոլոր հարևանները քնած են։ Ամբես զարգի, որ հարևանները առավոտ կանուղ ես եմ իդը։ Լավ, բասի, հանգստանի ես տեմ, ուրեմ դու մեր վարդը պատվետ խաղաս, ուզեց մարս ես էտ, հա։ Ես հիմա ամեն ինչ կբացատրեմ, ուրեմն ես գորոցներ լսեցի, դուրդել, մի քանի անգամ ծեցեցի։ Հետ ի՞նչ խաղեր ես խաղում վարդի գլխին, հա։ Արիստը, ամբես սարգյոր հարևանները մեկուց տեղ տեսնի։ Միրոպե, Արիստացի, միրոպե, վարդն այստեղ ինչ կապ ունի, ես որ եկա ինքը իր սենյակում լացում է, ես ոչ մի բան չեմ արել վարդին։ Քայլ չդե կապ չունի,
Ուրեմն, դուք ցույց վարդի հետ գիշերը։ Չեմի ջան, ի՞նչ ես ասում։ Ես վարդի հետ ի՞նչ գործ ունեմ, այն էլ գիշերով։ Հլը մի ոպե։ Ի՞նչ։ Բա դու ո՞նց հայտնվեցիր մեր տանը, հա, Սերոժ տղա։ Մի ոպե, Սոջան, մի ոպե մի կատաղի, հիմա կբացատրեմ։ Պատուհանից ներս մտա։ Ես գիտեմ, որ դու թույլ չես տալիս առանց հարցնելու ներս մտնել պատուհանից։ Բայց ի՞նչ անեի, ձայներ լսեցի, ես էլ չդիմացա, սիրտս ճաքում էր, ասե գնամ տենամ ընտանիքս ինչ վիճակում է։ Սոսիկ ջան, բկեցի մի հետ, հատես երոշանդու, բայց դու միշտ էլ կռնաս մեջ պատուհանից ներս մտնես։ Երիկ չեղավ։ Պաստորին ես անգամ էլ չգտանք դրան, մամ։ Այդ ենց, որ մտավ լսարան, տեսավ դասախոսի ինձ անայում, խոսել ընթացքում անդատ ինձ էր նայում, մտավ լսարան դասախոսից դուրս հանեց ու մի հատ լավ ծեծեց, դե ես ճիշտ ասած համաչեցի, ասեմ, որ ընկերսա կուրսի տղաները հավաքվեցին ու իրան մի հատ լավ ծեծեցին, հերսոս, պատկերացնում ես, այդ ենց ահավոր բանատղա մարդկային խանդը, վարդ ջան, զարմանում ոնց կանանց հերոսի կոչում չեն տալիս դրա համար, որ դիմանում են իրանց։ Բայց ես քո կողմից եմ, դու մի մտածի, ես Սոսի հետ կխոսեմ, ամեն ինչ լավ կլինի, չմտածես։ Այո, դե գնա, գնա Անուշ ջան, բա որ կարող ես իմ համար դից լավ բան անել, ինչ ես նստել ես քան խոսում, գնա Սոսին համոզի, թե չգտա իմ գլուխն էլ կջարդի։ Հա Վարդ ջան, հիմա գնամ, գնամ կասեմ ամեն ինչ լավ կլինի։ Սոս, Սոս, մեր պոդքասթ։ Միրապե, դուք ապացույցներ ունեք, որ իմ մեջ է դևը մտելա, թողեք հանգիստ ապրեմ էլի։ Հեմա, մենք ապացույցներ ունենք։ Սոսիկ ջան, աշե, աչքին չխաղա, անսպես կեղնի։ Ամեն, ամենամենձ ապացույցը Վարդիս գիշերը տղամարդու ձենով խոսելն է։ Վարդը ոչ մի տղամարդու ձենով էլ չի խոսել, իսկ եթե խոսել է, գնացեք իր մեջ այդ չարքին փնտրեք ոչ թե իմ։ Այդ կուզես ես այ աղջի, յանի Վարդիս անուն կպցնես, հա, նամուսը կուզես կենդոս ես, ես տամ Վարդիս հետևից։ Ինչ կնիկա, ինչ կնիկա։ Համբալես։ Իս չես ամ, ես մի ևդենը չեմ պատրասում ձեր հետ ապրել, իզուր ես սարքում էթ։ Ես էլ չեմ խմելու, այդ զիբիլը հաստատ չեմ խմելու։ Ման, բայց կարող ես Անուշի վնասի, ման։ Չէ, հա ինչ պտի վնասի, այդ տղա, սիկ ես ինչ է, սիկ կհորքուր է պզդիկ վաղթը, տղամարդ էր դարձել, հա, սորից տվինք, մի անգամից կերտ կդրվաղ։ Ինչ չի դիմացի մերը ջան։ Բացում եմ, բացում եմ։ Անուշը մի քիչ մաուշ է։
Kavaş, vardız. Vardız, urane. Urane vardız. Yerim. Anu şimdi için çarkı hanink. Vardız zoytavik. Vardına. Vardısı. Vardı be ha. Var canari. Ayakçık canari. Var dur. Հանցալու սեր մարի պես նմիշպի երմի։ Ես ամեն ինչ պտի երեմ, որ վարդիս ետ բերեմ։ Եմիկ, իտ աղջիկըտ չերը պենց հուզված։ Լուսիկ, հուզված չերը, ու պարզապես վերացավ, ոտ, ոտ դարձավ։ Վշտից վերացավ, հա։ Չէ, Լուսիկ, Անուշիս մեջ չարքերից վերացավ։ Անուշն ինչ կապ ունի։ Քիչ առաջ այն աղջկան տեսավ, խելքը գլխին մի բան չասեց, հիմա էլ սրան։ Բայց դուրս գա, հարևանները տենան ասեն, Լուսիկ, ինչ Ջեմիկ ես տունը ինչ ա եղել։ Բայց ի՞նչ պատասխան պետք է տամ, ես շենքի առաջ խայտառակ կլնեմ։ Դուք Վարդին մի քիչ առաջ տեսել եք, հա դրսում։ Հա։ Լուսված ճամպրուկը ձեռքը Բասելով գնում էր։ Աղջի կրնապատ հետիկ վարդը չէր։ Ջիմիկ, կարող ես խելագարվել եմ։ Հա։ Աղջի, կարող ես խելագարվել եմ։ Չէ, վարդներ, հուզված, դուրս եկավ, ասեմ, վարդ ջան, ես ուր ես գնում։ Ինչ ա եղել, ասմա եղանակի պատճառով մեր հավաքականը կրվեց, գնում ընկերուս մամայի պանի խիդային, ամեն ես տունել ոչ չեմ դնելու։ Քավաշ, երեխես գժվել է, քորդավես։ Չի, ինքը խորը ստրեսային վիճակի մեջ էր, չէ միկա։ Նուշճանից կներես էլի, խնդրում եմ, իսկականից կներես, ես ամեն ինչ քո համար եմ արել։ Հույս չունեն Աստծոս, ես անգամ հաստատ չեմ նել։ Ոչ միկ, ես ինչ եկավ քո գլխի։ Ախր Անուշյան, ես ախր քո համար եմ արել, ինչ արել եմ, ինչ ճիշտ հասկացի, ուզում ես գնանք վարձով ապրել։ Ես տանի մամատ կթողնի, մոռացել ես, որ աշխատավարձը ինքն ստանա։ Ջեմի, ասում եմ արի հիմա գնանք տեղը ցույց տուր տեսնեմ, որ տեղից ես տղամարդու ձայն լսել։ Ես էլ ուսման թոշակները կպահեմ, կհավաքի կգնանք, ոնց որ արտա սահմանում եմ անում։ Բայց արտա սահմանում 5000 դրամ չեն ստանում թոշակ։ Այ, չէ, տակ ցույց կտամ։ Բարձ սեմ այդ ձեր, բարձ սեմ ախրջ։ Ես իր չկար։ Ինչ։ Ես դու ինչ եկար։ Ջեմիկ, Իս թվում է Վարդի թերի մոտ կլաուստրոֆոբիա է։ Երեխեն, հակ տարածության մեջ ա քնում։ Հասկանում ես, խեղդում ա, շնչա հեղձալին ու մտած ձայնը տղամարդու ձայնը։ Չէ, սիկտա, չէ, հաստատ երեխիս թուղթուգիր է երեխ, բայց դե ով էրի չի դեմ։ Հաստատ Անուշները, այնչ կրմը չէ գնիս, Անուշները։ Ես, որ Վարդի թերին տեսա, մի անգամից հասկացա, որ ինքը խորը դեպրեսային շրջանի մեջ։ Ստի ասեմ, այդ կլաուստրոֆոբիան գիտես ինչ ձև արդի։ Այդ չէ։ Իրանք սկսում են չխոսել։ Ես որ Վարդի թերը, որ հետս խոսեց, ես շատ զարմացա, շատ։ Սոս, ասեցի, որ ներում եմ, լավ էլ մի լավ։ Չէ, եթե դիրում հաց
սխալի համար ես ինձ ես վիճակի մեջ դնում, բա որ վաղը իսկականից ինչ որ ճակատագրական սխալ անեմ, ինչ ով չէ ես 1000 տարվա մայրապետ եմ, Ջեմիկ, ինձ սխալվել չկա, ճիշտն ասա, 100 տարվա հարևան ենք։ Դի շատ լավ է, որ դու պետք աշխատիս եմ Լուսիկ ջան, ուրիշ տեղ եք աշխատիս, հա ինչի չգիտեիր չէ 100 անգամ տնաշ են ասեցի սոսի բեր բարձրուհուս հետ ամուսնացնել։ Հա, ի՞նչ։ Նայն, գիշերները օրը մեջ ա տունը, գիշերը։ Քեզ նեղություն չի տա, էլի տեղ չի զբաղացնում։ Հետո ամիսներով հաց չի ուտում։ Չէ, հաց չի ուտում, լավ էլ գումար ա աշխատում։ Ինձ հետ միասին խելո գլուխը կախ մայրապետություն անում։ Շատ լավ է, շատ լավ, որ բարձրուին էլ պետք աշխատի, իսկ իմ սոսիկի հակով է։ Ենք ինչի տենց ուրախացար, դե գործը անում ենք էլի, դե ինչ ասեմ, երեխս մեռավ էդ հիվանդանոցի պոլերը լվալով ու սրան նրան հոգնա անելով։ Հալալ ես Լուսիկ ջան, հալալ ես ցանր բարտագույն պայմաններում գրացած պես լավ աղջիկ դաստիարակել, որ պետ եղնելով պոլերն է կլվա, հիվանդներում էլ կհասնի կլիզմակին, շատ լավ է։ Վայ չմերս դու Ջեմիկ, աղջի պետ չէ, են անտեր ինչ էր է, են սանի տարկայլ է։ Լավ, գիցի, հելա հեմ էդ վարդիս մասին էլ պատմի, վարդի տերիս մասին սա։ Ինչ ասեմ, ինչ խելքս պչեց ասեցի, նեմ ասեմ, խելքիս ինչ եկավ ասեցի, ես երեխեն հենց ես չոր անկողնուց այլը դեպրեսիայի մեջ ընգնում։ Հա։ Ջեմիկ, ոնց էր ես դոշակի տակ մարդ կա։ Ինչ կոսի, կելես տարավ, կելես տարավ, ինչ կտե մարդ կա, ու են։ Հացիկ ինչ է, իսկը մերն է, ամգոշտունը խարնակ իտաշում։ Ու տեսինը, նստիրը, կավայքը։ Վարդ, վախ մամա ջան։ Ես կո մաման չեմ, տղա ջան, ես Վարդուս մաման եմ։ Բարև ձեզ, տիկին Ջեմիկ, Վարդի թերը ձեր մասին ինձ շատ է պատմել։ Բարև տղա ջան, անունը ի՞նչ է։ Լենդրուշ։ Շատ հետաշկիր անուն է, Լենդրուշ։ Տիկին Ջեմիկ, մենք պատրաստում ենք այսքանի օրը Վարդի հետ գալ ձեր տուն ծանոթանալու, ուղղակի չէ ստացվում, բայց եթե դեմ չեք այսքանի օրը… Հա, չէ, չի դեմ, չէ, ուղղակի համեցեք, ուղղակի Թեյմուր կարդ կուզեի մի երկու բան պատմեի, որ… Գիտի, ասիկ քիչ է մնում մորանային, Վարդի տերիս ազնական բժիշկն է, Լուսինե Սեյրան։ Ձեզ… Ինչի Վարդը խնդիրներ ունի, տեկին Ջեմիկ։ Չէ, ի՞նչ խնդիր, չէ, ուղղակի քնած վախտը մեկ կբորա, կճվա, պես հետո փրփուր կուտա բերան ու խաձեգը, հետո բան ունի, սուր վարակիչ կլաուստրաֆոբ։ Դու ի՞նչ ամուսինես, ո՞նց ես կարողացել այսպիսի հրաշալի կնոջը թողնել մենակ ու մեռնել։ Չէ, բա դու հեր ես, դու ինչի՞ չես մտածել քո երեխաների ճակատագրի մասին, հա։ Բայց այդ հիվանդությունը վարակիչ չի։ Տղա ջան, Վարդի թերի մոտ այդ վարակիչ ա, իծնի ա։ Դե լավ, տիկին Ջեմիկ, ես գնամ, արդ կունենանք դեռ շփվելու։ Շատ շնորհակալություն, որ ինձ թաքցրեցիք, ամեն մարդ չի, որ այդպես կվարվի։ Չէ, չէ, որ կեցտաս, գիցի, գիցի, քեզի բոլոր հետ ծանոթացնեմ, տղա ջան, գիցի, արի, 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 դա ինչ է նշանակում, որ դու էգոիստ ես, որ մեռնելուց մենակ քո մասին ես մտածել, ու Լենդրուշ ջան, աշե, ալը, սիկ վար, ալը, սիկ է, Վարդիս հերացուն է, ես եկուց մեկ էլ մենք էլ պտի ամուստանանք, ու շատ էրեխ եկ ունենանք, ու տնալամոտ է, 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 ու
Սիգել Վարդիս աղբերն է։ Ես սոսիկս կերչում։ Բարև ձեզ։ Քիչ սայլուկ է, բայց ոչինչ, դիկի մարդուց կուկա։ Քիչ ցեղական է։ Սիգել Վարդն է։ Նա սիգ կարևոր չէ։ Դեն դրժան անան։ Մստինք է, քիչ մի խորատա ենք, կնավ է դանդր կամպուտը, տես, լեն դրուշջան, հա, կուզեմ սեմ որ, դիկ չեիս է, էտ է լու պրծել ինչ, վարդս քիչ մի լուսնոտ է, հա, իր գները, սպես գելնի, գիշերը մանք ու կակը վրա, սպես, ու հենց որ զարտնաս դեսկը, տակ չիշիկ է, Այն որն էլ պես պադանները բացել էր, կուզեր իրան դուս թապես, հազիվ ենք պրնեքին ես տեի մոր զարտացինք ուշտերը սանցավ արդեն, հա։ Լավ, տիկին ջեմիկ, տիկին ջեմիկ, Վարդն է, ես գնամ։ Վարդս է, հա, զգոշ կեղնիս տղաջան, հանգարս չխած է, հա, են որ ասպես կաճար, հավ, հավ, հա, ու գիտես, պաներ, ես որ առավոտ կանուղ, հել է միատ հավմ, հավմ ունենք, սպես էդ հավի վիզը կաշեց, սպես արունը խմեց, գիտես, հա, կսեր ծարավ եմ, արում գուզեմ, արում, Շատ կանանք ստանամ քեզ իմ արսկուշկեր միս տղաջան ջայել սելը։ Հաջող է։ Կային չէ մալի պես կաշեք ընձի։ Հպը չէ, կուզեք պես հեշտ Վարդիս նաղդեի, հա։ Պահ է մեն դծել են, որ ամեն մի պադագան մարդուն աղջիկ տամ։ Ծնող կեղնիկ կիմանակ։ Մամ։ Արի, արի, աղջիկ, արի, արի։ Մաղջան ինձ տնից դուր շպրտեց, ասեց, որ ես լուսնոտ եմ ու հարնախում։ Չից Մաղջան կանցնի, հետիկ էլ կանցնի, մարդու գործն է միշտան մա, բոլոր տղամարդիկ էլ պես է։ Մեկ էլ ասեց, որ ես կեզ նվան գեշ եմ։ Հայց, ես գեշ եմ, չայլ վաղտը, զողներս, ոչեր կկագնեին։ Ասա ունեց չեմիկը, մարդու չէ տաս, թե չէ դադից, խելարի սերոժիկը։ Սերենալիս փողը ես սպնիտամ, հա, շատ լատ եմ, շատ լատ եմ սերոժ տղա։ Իծել եմ, բայց գոնե հասկանակի չէ մարեք ծեցում։ Լիզու տվիք, լիզու առա։